դիմակ նինչ արժե հարցին խանութի օպերատոր հսկիչը պատասխանեց. Հաճախորդներին այստեղ դիմակն անվճար ենք տալիս. Մենք հորդորում ենք, պահանջում ենք, որ դիմակ դնե, բայց հաճախորդ կա, մոտը չկա, անհարմար վիճակի մեջ, որպեսզի չհայտնվի, մենք ենք առաջարկում։ Հակահամաճարակային կանոնների խախտումներից ամենահաճախ հանդիպողը հենց դիմակ չկրելն է, նկատեց սննդի անվտանգության տեսչական մարմնի Երևանի կենտրոնի գլխավոր տեսուչը։ Տեսուչներն այսօր շրջում էին նոր-նոր վարչական շրջանի առևտրի կենտրոններում։ Այս շփոթմագերեզները ախտանեք սպիրտով։ Մոտ 3 շաբաթում 207 տնտեսվարողի գործունեության ուժեղացված հսկողության արդյունքում 12 արձանագրություն է կազմվել։ Միայն մեկ դեպքում է, որ տուգանք է սահմանվել։ 150,000 դրամով տուգանվել է տնտեսվարողը, որի մոտ երկրորդ անգամ նույն խախտումն են արձանագրել։ Հիմնական խախտումը լինում է դիմակների չկրում հաճախորդների կողմից։ Առաջինը դա կառանձնացնեմ, որով և ունենում ենք դեպքեր, աշխատակիցները չեն կրում դիմակներ և ախտանության ու ջերմաչափման վերաբերյալ գերանցամատյաններ չեն վարում։ Հիմնականում այսպիսի խախտումների ենք հանդիպում։ Այս դեպքում ջերմաչափման, ախտահանման գրանցամատյանները ստուգեցին, համոզվեցին, տվյալ տնտեսվարողի մոտ ամեն ինչ կարգին է։ Նույնիսկ աշխատակիցների ջերմաչափումն իրականացվում է ոչ թե 2, ինչպես սահմանված է, այլ 4 անգամ։ Ռուզաննա Վարդերեսյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։